ஆனும் போல் இவற்றோ இவக்கூயின் சிற்போ அமென் பாரிகிராகி பாரிய காஜக் பலோருத் இஷ்பெஸ் மிஷ்ட் ஐசோர் நாயஷ் மெக்கேரட்சிக் அவைதராம் மெக்கேரட்சிக் பாத்காம் மூனிங் அவைதரானேன் ஒரு மாசின் குஜெம் நியாஸ்னப்பார் ஃபோரர் டாக்சிங் எவ்வெஸ்னேங் தே ஐஸ்வர்வான் அவைதரான இன்ச் குஜே மெஸ்மே யுராகான்சுரின் அசெல் Այսօրվա ավետարանն էր Հովանու ավետարանի 10-րդ գլուխը, ինչպես որ լսեցիք իջմ առաջ սարգավակը գարտած, գսե այն ժամանակ նավագադիկի օրն էր, եւ Երուսաղեմի մեջ եւ ծմեր էր։ Հիսուս կշրջեր դաջարին Սողոմոնի կավիտին վրա։ Հրեաները հավաքվեցան անոր շուրջը եւ ասին անոր. Մինչև երբ տուն մեր շունչը պիտի սպարես։ Եթե տուն ես Քրիստոսը, ասե մեզի հայտնաբես։ Հիսուս պատասխանեց և ասավ անոնց, ասի ցեզի, սակայն դուք չեք հավատալ, քոր ձերը զոր ես կգադարեմ Հորս անունով, անոնք կվգայեն ինձի համար։ Եվ այսօրվան ավետարանեն եկած պատկամը սիրելիներ մեզ մեր յուրաքանչյուրին մեկ հարցում մնե։ Ո՞վ է Քրիստոսը մեզի համար։ Ինձի համար Քրիստոս ո՞վ է։ Քեզի համար Քրիստոս ո՞վ է։ Եկեղեցի եկողին համար Քրիստոս ո՞վ է։ Եկեղեցի չեկողին համար Քրիստոս ո՞վ է։ Աշխարհականին համար Քրիստոս ո՞վ է։ Հոգևորականի համար Քրիստոս ով է, հավատացյալի համար Քրիստոս ով է եւ անհավատի համար Քրիստոս ով է։ Ասոնք այնպիսի պատասխաններ են, որոնց բոլորին մասին խոսելու համար եւ հասկնալու, թե յուրաքանչյուր մարդ անգախ իր իրավիճակեն, իր հավատքեն, իր մասնակցութենեն կամ չմասնակցութենեն եկեղեցվոր գյանքի մեջ, յուրաքանչյուրը ունի իր պատասխանը, բայց ես պիտի փորձեմ այսօր ցեզի հետ միասին քննարկենք մի քանի գետ միայն, գետեր, որոնք կվերաբերին մեզի, որպես հավատացյալներ, որպես եկեղեցի հաճախողներ, որպես հոգևորականներ, Եվ քիչ մնալ պիտի ընտրատարնանք անհավատներուն բարակային, թե անոնք ովքեր են անհավատները եւ ինչպես կհավատան եւ ինչպես ընդունին եւ գընդունին Քրիստոս։ Քրիստոնյա արդեն անունը վրան է։ Քրիստոնյա, այսինքն Քրիստոսին հետևող։ Քրիստոնյա գնշանագե Քրիստոսին հավատացող։ Բայց այս կես շատ ավելի մեծ բան կա եւ մեծ իմաստ ունի, որ Պողոս Արաքյալը գսե, բոլոր այն մարդիկ, որոնք Քրիստոսով մգրդվեցան, գսե Քրիստոսը հակվեցան։ Ահա ասիկ ճշմարիտ իմաստը քրիստոնյա լալու համար։ Մեզ մեր յուրաքանչյուրը գրնա քրիստոնյա լալ անունով, գրնա քրիստոնյա լալ, որովհետև մգրդված է։ Գրնա քրիստոնյա լալ, նույնիսկ եթե մգրդված չէ, բայց իր ծնողները քրիստոնյա են, իր ծնողները կհավատան, եւ անոր համար ինքը քրիստոնյական ընտանիքի մեջ մեծած լալուն պատճառով ինքնալ ուղագի եւ անուղագի հավատացած է լալ Քրիստոսին։ Այսինքն, եթե ընտանիքը կհավատա Քրիստոսին եւ դունի մեջ խաչ ունի, այդ երեխան մինչև մգրդության հասնելը ինքը խաչը տեսնելով պիտի հավատա խաչին եւ պիտի հավատա Քրիստոսին։ Եվ պիտի նայի իր ծնողքին որպես օրինակ եւ պիտի իր ծնողքի յանքին մեջ օրինակ վերցնե եւ իր ծնողած յանքի ընդմեջ նաև ավետարան պիտի տեսնե։ Գիտեք, ես շատ հաճախ կսեմ, մենք միշտ չէ, որ պետք ունենք
ժողովրդին ավետարան քարոզենք։ Անի շատ կարևոր է։ Բայց ավելի թյուրին ծև մգա, որ մենք ժողովրդին ավետարան քարոզենք։ Գիտեք ինչ է, առանց ավետարան գարտալու։ Մենք երբ որ մեր վարքով, մեր պարքով, մեր ճշմարտախոսությամբ, մեր խոնարհությամբ, մեր ազնվությամբ, մեր ճշմարտախոսությամբ, երբ որ ի հայտ կան եւ մարդիկ մեզ ճանչնան այսպիսին, այն ժամանակ մենք մարդոց ավետարան քարոզած կլանք։ Գիտեք ինչու՞։ Սուրբ Գիրքը գսե, մարդիկ ցեզի պիտի հարցնեն, թե ինչու դուք դարբեր եք։ Դուք ինչով կդարբերիք։ Ինչու դուք ինձմե ավելի լավ եք։ Ինչու ինձմե ավելի ճշմարտախոս եք։ Եվ այն ժամանակ պիտի գիտնան, որով հետև մենք Քրիստոսին հետևինք, որով հետև մենք քրիստոնյա ենք։ Լավ։ Դարձյալ մենք ուկանք այն հարցին, Քրիստոս մեզի համար ով է։ Եվ ամեն մեկը գարիք ունի ինքն իր մեջ մտածելու և ինքն իր հարցին պատասխանը տալու։ Արդյոք Քրիստոս ինձի համար միայն մարդ մնե կամ աստուծմե եկած, աստուծո որդի կոչված, մարդ եղած աստված մնե, որ եկավ, հրաշքներ գործեց, քարոզեց մարդոց, մարդոց վերքերը, ցավերը, բոլորը փարադեց, հիվանդությունները բժշկեց, շատ լավ է, արդյոք ես միայն անով կհպարտանամ, և անոր համար է, որ ես քրիստոնյա եմ, թե քիչմ ավելի բարձր իմաստն ունի։ Մեզի համար սիրելիներ ամենե կարևորը, որպես քրիստոնյաներ, որ մենք քրիստոսին կհավատանք և կհետևինք, այն է, որ մենք այս աշխարի վրա գաբրինք ոչ թե այս աշխարի համար, այլ գաբրինք հանդերձյալ կյանքի համար։ Մեր կյանքը այս աշխարի վրա աստիճան մնե, որպեսզի մենք այս աստիճանը փորձենք մակլցինք և հերթականությամբ աստիճան աստիճան ելենք, բարձրանանք և հասնենք հավիտենական կյանքիմը, որ Քրիստոս խոստացած է մարդկության։ Այս կյանքը մեզի համար միջոց մնե, որպեսի մենք սրբության հասնենք և արժանի ելանք սուրբերու հետ միասին բնակվելու այնտեղ, ուր որ Քրիստոս ասավ, ահա ես կերտամ և ցեզի համար բնակարաններ կպատրաստեմ։ Բայց այնտեղ հասնելու համար մենք պետք ունենք Քրիստոսը հակվելու։ Մենք պետք ունենք Քրիստոսը մեր մեջ առնելու։ Մենք պետք ունենք Քրիստոսի մեջ մտնելու։ Ինչպես իր խոսքի միջոցով։ Ինչպես Սուրբ Հաղորդության միջոցով, որովհետև ինքը սա, ան որ իմ մարմինս կճաշակե և իմ արյունս կխմե, ես անոր մեջ պիտի ապրիմ և ինքը իմ մեջս պիտի ապրիմ։ Սակայն ինչպես կրնա ապրել, պիտի իսեք, որ շատ մարդիկ կան, որոնք եկեղեցիք երթան և միշտ կհաղորդվին, ամեն օր կհաղորդվին, բայց անոնց մեջ ոչ մեկ պոպոխություն չենք գտնել։ Անոնք կշարունակեն իրենց չարությունը, կշարունակեն իրենց սդախոսությունը և իրենց կյանքի ընթացքը միևնույն կմնա։ Ինչպես կրնա ապրել։ Գրնա փոխել այն ժամանակ, երբ որ ենթական հավատա, որ ինքը Քրիստոսի մեջ է և Քրիստոս իր մեջն է։ Երբ որ քրիստոնյան հավատա, թե ինքը Սուրբ Հաղորդություն առնելով Քրիստոսն է, որ գմտնե իր մեջ և ինքը գմտնե Քրիստոսի մեջ, հարաբերական է։ Բայց երբ մարդիկ հակառակ որ քրիստոնյա գոչումը կգրեն, հակառակ որ միշտ եկեղեցի գերտան, կաոթեն, բադարակի գերտան, ամեն ինչ գնեն, իրենց դուները գերտակ, բոլորը սրպապատկերներ են, բոլորը խաչեր են, բայց մարդը, եթե չի գիտեր ինչպես պիտի ապրի Քրիստոսի հետ, մարդը, եթե չուզեր ապրել Քրիստոսի հետ, չուզեր Քրիստոսով ապրի, չուզեր Քրիստոսի պերած ավետարանի հիմքերով քալե,
Քրիստոսը իր մեջ պիտի հերանա։ Քանի որ մարդը պետք ունի փնդրելու Աստված, որպեսզի գտնի։ Ճիշտ է, որ Աստված ալ կփնդրի մարդը։ Պատմության ընթացքին մենք տեսնենք Ադամ եւ Եվայի օրերեն սկսյալ, եւ որ Գայենը ապելին սպանեց, Աստված փնդրեց։ Գայենը սա ուր է։ Փնդրեց իրեն։ Ուր է քու եղբայրդ։ Փնդրեց իրեն։ Հրեա ժողովրդի ժամանակ Աստված դարձյալ փնդրեց իր ժողովուրդը, իր ընդրյալ ժողովուրդը։ Ղրգեց Մովսեսը։ Հագարակ, որ Մովսեսը հովիվ մարդ մներ, թոթով մարդ մներ։ Իրեն ասավ, որ քնա տուն, պիտի փրկես իմ ժողովուրդս, եւ Մովսես դարիներ շարունակ հրեա ժողովրդի հետ միասին անապատներով անցան, ձովերով անցան եւ հասան փրկության խոստացալ երկրին։ Եվ ժամանակվա ընթացքին Աստված միշտ իր գաբը մարդ Արարածին հետ բահեց, փնդրեց մարդուն։ Մովսեսին վերջ ղրգեց մարգարեներ, ղրգեց արաքյալներ, որոնք դարձյալ փնդրեցին գործված մարդը, որպեսի մարդուն այդ իր գործված վիճակեն հանեն եւ վերադարձնեն այն պատկերին, որով Աստված ստեղծած էր։ Դեսեք, Աստված ինչպես ստեղծեց մարդը։ Սուրբ Գիրքը գսե, որ Աստված մարդը ստեղծեց իր պատկերով եւ իր նմանությամբ։ Այսինքն, մարդը հավիտենական է, մարդը մաքուր է, մարդը ճշմարտախոս է, մարդը խաղաղություն փնտրող է, մարդը սեր ունեցող է եւ սեր փնտրող է։ Բայց անով հանդերձ ամենե առաջին բարքեր, որ Աստված դվավ մարդկության ազատության շնորն է։ Աստված մարդուն ստեղծեց ազատ։ Գրնաս հավատալ եւ գրնաս չհավատալ։ Եթե գուզես հավատալ, ես քեզի կընդունիմ։ Բայց եթե չես ուզեր հավատալ, դարձյալ ես քեզ կփնտրեմ եւ գուզեմ, որ դու զիս գտնես, որպեսզի ես քեզ գտնեմ։ Հետևաբար, ամենահիմնականը սիրելիներ մեր քրիստոնեական կյանքի մեջ այն է, որ մենք պնդրենք Քրիստոսը, գտնենք Քրիստոսը, եւ հիմնական պատասխանը կամ հիմնական հարցումը, որ պետք է մենք մեզ ուղենք. Քրիստոսը ով է, գարտացիր, ավետարանը գարտացիր, ամեն ինչ քիցար, ինչպես ծնավ Քրիստոսը մսուրի մեջ, հրաշքներ հրավ, հասրավ, անրավ, այդ բոլորը լավ է, դեսականորեն գիտնալը այդ ամեն ինչը լավ է, բայց հետո պիտի անցնիս գործնականին։ Լավ, ես Քրիստոսը ջանչնալը վերջ, Քրիստոսը ինձի համար ինչ կներկայացնի։ Եվ ուզեմ առնել այսպես մարդկային մեր կյանքի օրինակով, մեզ մեր յուրաքանչյուր ունի երկրավոր հայրը կամ երկրավոր մայրը։ Եվ մենք մեր ծնողած մասին ամեն ինչ գիտենք։ Մեր հայրը ասինչն է։ Լավ, դուն հայրդ ասինչն է, դուն հորդ պատկերն ես, եւ շատ հաջախ այո, մարդը ընդհանրապես իր հորը պատկերն է։ Այսինքն, եթե հայրը խմող է, արբեցող է, երեխաները ձեծող է, չեմ գիտեր ինչու, երեխան գսեն հոլանդերենով ինչ գսեն, հետ apple fault ni fair fanet bom, չէ՞, խնձորը ծարեն շատ հերուչինար։ Հետևաբար երեխան այդ օրինակը պիտի լացնողքին։ Միևնույն ժամանակ մենք ունենք մեր հոգևոր կյանքի մեջ մեկ այլ հայրը։ Հայրը, որ մեր հոգիի հայրն է։ Հայրը, որուն անունով մենք կոչված ենք, հետևաբար մենք պետք ունենք մեր գործերը, մեր խոսքերը, մեր կյանքը համապատասխան լա։ Գսե Քրիստոս ինչ գսե, գսես, որպեսի դեսնեն ձեր գործերը եւ հավատան ինձի, ասի մեծ վկայություն բերեն։ Իսկ երկրորդ հերթին Քրիստոս ով է եկեղեցի եկողի համար եւ եկեղեցի հաճախորդովի համար։ Քրիստոս այն Աստվածն է, որ մեզի գարաշնորթ է դեպի փրկություն, դեպի սրբություն։
Ով է Քրիստոս եկեղեցի չեգողին համար։ Աշուշտ է մենք ունենք հազարավոր ընտանիքներ, այսինքն եթե այստեղ խոսենք մեր Դեմբոս քաղաքի եւ շրջակայքի մեջ ունենք կոնե 200-300 ընտանիք ունենք հայ։ Լավ, անոնց համար Քրիստոս ով է։ Անոնց համար Քրիստոս բադմություն մնե, Քրիստոս քիրք մնե, Քրիստոս խաչ մնե, Քրիստոս բադգեր մնե, որ իրենց դունի անգյունները գզարդարե միայն։ Այսուշտ խոսքս բոլորի մասին չէ, գամ բացարություններ, գամ մարդիկ, որոնք իրենց քորձի պատճառով եկեղեցի չեն գրնարկալ, աշխատանքի պատճառով, ուրիշ սպառումներ, որոնք շատ ավելի կարևոր են հավանաբար, բայց կան մարդիկ, որոնք ոչ մեկ ընելու բան չունին, բայց անով հանդերձ իրենք եկեղեցի չեն կար եւ Քրիստոսի հետ հարաբերություն չունին, հաղորդակցություն չունին։ Եվ անոնց մեջ կան մարդիկ, որոնք իրենց համար միայն Քրիստոսը ծնունդ մնե, զադիկ մնե, ծաղկազարդ մնե, եւ այսպիսի առիթներով է միայն որ կպնդրեն Քրիստոս։ Լավ, իսկ ով է Քրիստոս անհավատներուն համար եւ ովքեր են անհավատները։ Դեսեք սիրելիներ, անհավատները միայն անոնք չեն, որոնք քրիստոնյա ընտանիքի մեջ մեծած չեն։ Անհավատները միայն իսլամները չեն, բուդիստները չեն, այլ շատ հաճախ, եւ ասիկա լավ լսեցեք, շատ հաճախ անհավատները քրիստոնյաները։ Այսինքն մարդը քրիստոնյա է, բայց չի հավատար։ Գլա այսպիսի բան, այսպիսի բան գլա։ Եվ մենք շատ հաճախ մարդիկ գտնենք, որոնք քրիստոնյա անունը գգրեն, մգրդված են, բայց մարդը գսե, ես չեմ հավատար։ Լավ, եթե չես հավատար, հապա ինչու մգրդվեցար, այդ ձնող կսսին մգրդվիր սելով մգրդվեցա եւ այսպիսի պատճառապանություններ կուտան։ Բայց այսպիսիներուն ալ Աստված կպնդրե։ Դեսեք, ոչ թե որովհետև մեկը քրիստոնյա չէ կամ անհավատ է կամ չեն ունած Քրիստոսը, Աստված իրեն գլկե, գնա դժոխք գնա, ոչ։ Աստված յուրաքանչյուր մարդուն կպնդրե ցևովը։ Մեկումը կպնդրե եկեղեցիի միջոցով, եկեղեցին գերթա եւ կպնդրե իր հոդը, կպնդրե իր հավատացյալները։ Աստված մեկումը կպնդրե քեզ մեկ միջոցով։ Եթե որ ես տեսնեմ մեկը, կամ դուք տեսնեք մեկը, եւ ասեք, ինչու եկեղեցի չես գա։ Դուք չգարձեք, որ անիկա դուք ցեզ մեկ եսեք, ոչ։ Անիկա Աստված է ձեր մեջ են խոսի, որբեսի դուք հարց տաք այդ ընտագային, թե ինչու եկեղեցի չես գա եւ ինչու եկեղեցի չես գա բարի եդև, շատ իմաստներ կան։ Եվ իմաստներեն մեկը Քրիստոսը քեզի կպնդրե դուն ինչու Քրիստոսին չես գա։ Քրիստոսը գուզե որ դու բրգվես։ Ինչու չես կար ծրի բրգություն մնա։ Հիմա եթե ասեմ քեզի վաղը գիրագի չէ երկու շաբթի է, այստեղ դուրս խորոված պիտինենք։ Եվ ասենք որ ծրի է բոլոր մարդիկ թող կան, դեսեք ինչքան մարդիկ պիտի կան։ Ինչու որովհետև ծրի է, եւ ծրի բաները մարդիկ շատ աջախ շատ ավելի լավ կպնդրակարակ, որ մեծ արժեք մչունի, բայց լավ, ծրի է, երտանք մասնակցինք, ուրախանանք եւ այլը։ Բայց Աստված ալ նաեւ իր ծրի բարքեւը դված է մարդուն։ Մարդուն գսե, ով մարդ, ես կուզեմ քեզի ցեխի մեջ են հանեմ, ես կուզեմ քեզի քու մեղքերուտ աղբամանի մեջ են հանեմ, ես քեզի մաքրեմ։ Եվ ինչպես հայտնության քիրքը գսե, գսե նույնիսկ եթե ձեր շորերը իրենց քույները գարմիր են, այսինքն արյունով տատախված, գսե ես անոնք պիտի լվամ եւ ցույնեն ավելի սպիտակ պիտի վերածեն։ Լավ, է ինչու չէ սներով Աստված, այ ուր է Լուկաս, գոպանդրես, ես ինչն եմ, քեզի ուր գտնեմ։ Ամեն հնարավորություն Աստված կուտա մեզի,
եւ Աստված կուզե, որ մենք այդ հնարավորությունները օգտագործենք եւ այդ հնարավորություններու միջոցով մենք բրգվինք։ Ով է Քրիստոս մեզի համար։ Ով է Քրիստոս հավատացյալին եւ անհավատին համար դեսան։ Ով է Քրիստոս ամենակարևոր հարցումը, ով է Քրիստոս հոգևորականի համար։ Եկեղեցական մարդու համար ով է Քրիստոս։ Քրիստոս հոգևորականի համար պետք է լա այն անունը, որ միշտ կգրե իր փերանին մեջ։ Պետք է լա այն անունը եւ այն յանքը, որ միշտ գաբրի իր հոգին մեջ։ Պետք է լա այն անունը եւ այն էությունը, որ միշտ հակված լա իր վրա։ Հոգևորականի մեջ մեր ժողովուրդը միշտ վարժված է դեսնել Քրիստոսի դիբար։ Այսինքն, երբ մենք հոգևորականը գտեսնենք, ուղղակի գիհիշենք Քրիստոսը։ Պետք է հիշենք Քրիստոսը, ինչու, որովհետև այս հոգևորականը Քրիստոսի ծառան է։ Այս հոգևորականը Քրիստոսի անունը դարաձողն է, Քրիստոս քարոզողն է։ Մենք այսպիսի հոգևորականներու վարժված ենք ընդհանրապես մեր երկիրներու մեջ, մանավանդ անոնք, որոնք եկած են արևելքեն, ըսպյուրքեն, մենք տեսած ենք մեր հոգևորականները շատ հաջախ անուս էին, շատ հաջախ մեր հոգևորականները ջեմարաններալ չէին քացած, չէին ուսանած, բայց անով հանդերձ, անոնք ավելի հավատք ունեին եւ ավելի նվիրված էին իրենց եկեղեցիներու համար, քան ովևէ մեկ այսօրվան ջեմարանավարտ հոգևորականը։ Անոնք անձնական գործեր ունեին, մեկը մսավաճար էր, մեկը մեխանիստիան էր, մեկը չեմ գիտեր ինչ էր, բայց եկեղեցի երթարգիրակի օրերը եւ երկեցողության կմասնակցեր, բահ մգուկար, որ եկեղեցին գարիք ուներ հոգևորականի, ինքը գլքեր իր ամբողջ գործերը եւ գերտար ինքին կգնվիրեր եկեղեցին, որպեսի հոգևորական դառնա։ Այսպես մենք տեսած ենք հոգևորականներ, այսպես ջանչացած ենք հոգևորականներ, մեր ծնողները այսպես սորվեցուցած են մեզի։ Բայց այսօր իրականությունը, սիրելիներ, մեկ դարբեր եւ ցավալի իրականություն մնի։ Եվ շատ հաջախ մենք մեզ կհարցնենք, ինչու։ Մեր մտքերում մեջ այնքան ինչուներ գտարնան, որոնց պատասխանը գուզենք իմանալ։ Ինչու այսօր աշխարը անհավատության գերտա։ Ինչու այսօր մարդիկ աստուծմէ հերացած են։ Ինչու այսօր նույնիսկ հոգևորականներ, առաջնորդներ, որոնք գոչված են Քրիստոսին սպասավոր լալու, ժողովուրդին սպասավոր լալու, ժողովուրդին ծառաներ լալու, գիտեսնենք, որ ճիշտ հակառակն է։ Ժողովուրդն է իրենց սպասարկություն գնե, ժողովուրդեն կսպասեն, որ ժողովուրդը իրենց ծառայ է, ժողովուրդը, այսինքն, հավասարակշռությունը գործված է։ Ինչու համար, գիտեք, ամենակարևոր պատճառը եւ հանցանքը ես անցնաբես գտնեմ մեր ժողովրդի վրա։ Ինչու գիտեք, որովհետեւ ժողովուրդը իր իրավունքները չի գիտեր։ Ժողովուրդը միայն բարժված է ասելու, իմ կործս չէ։ Ինչպես քու կործը չէ։ Այս եկեղեցին քու եկեղեցիդ է։ Այս ասկը քու ասկդ է։ Եթե մեր վարչապետը Նիկոլ Փաշինյանը ինքն է լսեր, որ իմ ինչ գործս է, ես առանցին պիտի փոխեմ այդ կամ բաներ, ոչ մեկ բան չէր փոխեր։ Եվ երբ որ մեր վարչապետը փողոց ելավ, եթե իր ետևեն մարդ չերտար եւ ամեն մարդ ասեր, իմ ինչ գործս է, ասի Նիկոլը, խենթ է, խենթի մեկն է, ինչ ելերը, ինչ պիտի փոխե, չի կրնար ոչ մեկ բան փոխել, ոչ մեկ բան Նիկոլը առանցին չէր կրնար փոխել։ Եվ միևնույն ցևով մեզի համար մենք քրիստոնյաներս, հայ հավատացյալներս, քրիստոնեությունը եւ եկեղեցին մեզի համար բարձրագույն արժեքն է։
Այո, մեր աստուծուն նա մեզի համար սրբություն է։ Բայց մեր եկեղեցին համար մեզի համար սրբություն սրբոց է։ Եվ մենք պետք է այս եկեղեցին մեր ադամներով բռնենք։ Եվ այս եկեղեցին պետք է մենք դեր ըլանք։ Այսինքն, վաղը եթե դուք այստեղ որպես ժողովուրդ, եթե տեսնեք, որ ձեր հոգևորականը անպետք է, իր գործերը չի կատարեր, իր ծառայությունը չի կատարեր, ինչ պիտի ունենք, պիտի ասեք, մեր ինչ գործն է, եւ ամեն մարդ պիտի երտա իր, շատ-շատ այլևս եկեղեցի չեմ երտա, եւ այդ եկեղեցին այսպես դադարգվի, եւ լքեք եկեղեցին, ոչ, եկեղեցին ձեր եկեղեցին է, եկեղեցին ժողովրդի եկեղեցին է, եկեղեցին ոչ դեր արմենինն է, ոչ սրբազանինն է, ոչ կատո, ոչ մեկուն չէ, եկեղեցին ձեր եկեղեցին է, եւ դուք դեր պիտի ելնաք այս եկեղեցին։ Իսկ երկրորդ պատճառը, թե ինչու համար հավատքը գբացի, ինչու համար ժողովուրդը գհերանան, ինչու հոգևորականներ իրենց առաքելութենեն գշերվին, ինչու հոգևորականներ շատ հաջող ավելի չար են, քան նույնիսկ անհավատները, որովհետև եւ ասիգա մեզի համար մխիթարություն մնե, գիտեք, երբ որ տեսնենք, որ մարդիկ հերացած են աստուծմե, եւ որ տեսնենք, որ մարդիկ այլևս Քրիստոսին չեն պնդրեր եւ գհերանան Քրիստոսեն, ասի մեկ կողմեն մեզի մխիթարություն է, որովհետև Քրիստոս ասավ վերջին ժամանակներուն, երբ որ կամ արդյոք աշխարի վրա հավատք պիտի գտնեմ, եւ Քրիստոս հարցում մներ գհարցներ, գիտեք, եւ իր առաքյալներուն ասավ, երբ եկող անգամ ես աշխար կամ հավատք պիտի գտնեմ, ուրեմն Քրիստոս գիտեր, որ հավատք պիտի չգտնե, եւ այդ գնշանագե, որ մենք երթալով ավելի գմոդենա աշխարը, ավելի գմոդենա իր վախճանին, եւ երթալով Աստված գմաղե մարդկությունը, անոնց որոնց ոչ մեկ օգուտ իրենց մեջ չկա, իրենց համար բրկություն չկա, արդեն հանցնված են սատանային եւ կացած են, բայց Աստված գմաղե մարդիկ և գմնան միայն այն մարդիկ, որոնք պատրաստ են իրենց մինչև դյանքի վերջին արյան գաթիլը պայքարին իրենց հավատքի համար և մարդիրոսներ ըլան իրենց հավատքի համար։ Ահա ասիք սիրելիներ, այս պետք է ելա Քրիստոսը։ Այս պետք է ելա Քրիստոսը մեր անցերու գյանքի մեջ, անձնական գյանքի մեջ։ Այս պետք է ելա Քրիստոսը մեր հավաքական գյանքի մեջ։ Այս պետք է ելա Քրիստոսը մեր ասկային գյանքի մեջ, եւ նա մարավանդ այսպիսին պետք է ելա Քրիստոսը մեր եկեղեցական գյանքի մեջ։ Եթե մեր եկեղեցին մեջ Քրիստոս չգա, այդ եկեղեցին եկեղեցի չի գրնար գոչվի։ Եթե մեր ժողովրդի գյանքի մեջ Քրիստոս չգա, այդ ժողովուրդը չի գրնար հավատացյալ գոչվի։ Մենք եղած ենք հավատացյալներ։ Մենք միշտ հպարտացած ենք ասելով, որ մենք 2000 տարիներու պատմություն ունենք եւ մենք առաջին քրիստոնյա ժողովուրդն ենք։ Այս բոլորը պատմության համար է։ Բայց մենք այսօր ինչ ունենք դալու։ Եվ ես միշտ հիշեմ Սուրբիմը գյանքը, գսե որ գերթար եւ մուրացկանություն դներ որպանոցի համար, գսե թուրմը քնած զարգավ, գին մը բացավ թուրը, ասավ իրեն ինչ կուզես, ասավ ես եկած եմ գմուրամ իմ որբերուս համար, որպանոց մը բացած էր, գբահեր որպանոցը, եւ գսե այդ դանդիգինը թուքեց այդ երեսին, Սուրբին, այդ Սուրբը սրբեց իր երեսը, ասավ շնորհակալ եմ, ասավ ասի ինձի համար էր, բայց դեռ դու բան չդվեցիր իմ որբերին, եւ ստիպվեցավ այդ դիգինը դեսնելով այս մարդուն, այս զարմանահրաշ անձնավորությունը ստիպվեցավ օգնեց եւ այդ որբանոց բահեց։ Հետեւաբար այսօրվա գոչը ավետարանին մեզ մեյ յուրականչյուրը
պետք է մտածե ոչ թե միայն իր անձնականի մասին, այլ պետք է մտածե իր ընտանիքի մասին, ընտանիքին դուրս պետք է ելե, պետք է մտածե իր ազգի մասին, իր ժողովրդի մասին, իր եկեղեցու մասին եւ դեր ընդ այս արժեքներուն ամեն։ Այժմ խոստովանանք պիտի գադարենք, որ մեր հետ գհրավիրեմ ցեզի մոդենալու հաղորդության։